Մարզկենտրոնի անցնող շաբաթվա իրադարձությունների ամփոփմամբ Ֆորտունա TV-ի եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Թողարկումը սկսում ենք Վանաձորի քաղաքապետարանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մասին տեղեկատվությամբ։ Վերջինիս ընթացքում բարձրացվել են աղբահանության, թափառող կենդանիների վնասազերծման, ինչպես նաև որակարգային մի շարք այլ հարցեր։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանն առաջարկել է նախագիծ պատրաստել կառավարություն ուղարկելու համար։ Վանաձորի քաղաքապետարանի բաժինների ղեկավարների տարեսկզբի խորհրդակցությունը սկսվեց քաղաքի սանիտարական ու կենցաղային աղբահանության, ինչպես նաև թափառող կենդանիների վնասազերծման աշխատանքների վերաբերյալ զեկույցով ու հանձնարարականով։ Համայնքի ղեկավար փոխքաղաքապետ Նորիկ Սարդարյանին հորդորեց ուշադրության կենտրոնում պահել քաղաքի ձմեռային պաշտպանությունն ու այգիների պահպանությունը։ Այդ նստարանները մենք շատ լավ ձևով վերականգնել ենք, ներկել ենք եւ այգիներում եւ պուրակներում, խնդրվում է ժողովրդի որդա պահպանել, բայց ստեղ էր կա, որ նորից փայտերը ջարդել եւ տարել, հենց չի կարելի, ի վերջո այդ ամեն ինչը ժողովրդի համար է արվում եւ ժողովուրդն էլ իրավունք ունի իր իսկ համար բարենպաստ պայմանները իրեն ձեռքով ջարդեն, փշրեն, վերցնեն, տանեն, դա վառելա փայտեր չի էլի։ Վերջին օրերին որոշ թաղամասերում վթարի հետևանքով էլեկտրամատակարարման համակարգի խափանման արդիվ հանձնարարվեց վերստուգել էլեկտրասյուների ամրությունն ու քամիների նկատմամբ դիմակայունությունը, ինչպես նաև ծառաբեռնվածության մակարդակը։ Խոսվեց ինտերնետ մատակարարներին մարուխների համար տրամադրվող սյուների նպատակահարմարության մասին։ Համատիրությունների աշխատանքի մասին խոսելիս Սամվել Դարփինյանը նշեց, որ շենքերի շքամուտքերի նորոգման համար վերջիններիս քաղաքապետարանի բյուջեից 15-20% գումար կտրամադրվի։ Իհարկե կկիրառվեն նաև վերահսկման մեխանիզմներ։ Գրիշա Բարավյանին էլ հանձնարարել այս բարձրացնել հանրության իրազեկվածության մակարդակը համատիրությունների եւ բնակիչների իրավունքների մասին։ Իսկ կրթության եւ մշակույթի ու ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժինների պետերին հանձնարարեց զբաղվել լորվածմեր ավանդական մարզատոնահանդեսի նախապատրաստական աշխատանքներով։ Համայնքի ղեկավարը բավարար գնահատեց սեփական եկամուտների հավաքագրման աշխատանքների իրականացումը ոլորտի ամենաթույլ լողակը, սակայն ըստ քաղաքապետի մնում է տուգանքների հավաքագրման ցածր ցուցանիշը, օրինակ չնախատեսված վայրում աղբթափելը կամ վթարների հետևանքով կտրված դարպասները ճամփեզրերը վերականգնելու համար նախատեսված տուգանքները։ Մենք պետք է տուգանային սանկցիաները լրիվ կիրառենք եւ այդ ամբողջ գումարներն էլ տվյալ խնդիրների վերացման համար ծախսվի։ Վերջում Վանաձորի վթարային շենքերի կամուրջների ու առավել անբարեկարգ փողոցների նորոգման խնդրով առաջարկվեց հաշվարկներ իրականացնել ու դիմել Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Առաջարկում եմ ուղարկենք կառավարություն, որպեսզի տենան, որ այդ ճանապարհը համայնքային բյուջեով կառուցել չի լինի, բայց ճանապարհը խիստ կառուցման խնդիր ունի։ Ուրեմն եւ Աղայան փողոցն է այսօր այդ վիճակին, ինչքան էլ փոսային նորոգումներ արեցինք, ինչ էլ որ անել տվեցին, միևնույնն է, նրա ճանապարհի կոնստրուկցիան այսօրվա պայմաններում շահագործելի չէ։ Եթե մենք այդ 84 բազմաբնակարան շենքերի ամրացման հարցերը լուծենք, այնտեղ իրապես բավականին մեծ քանակությամբ ազատ բնակարաններ էին մնում, որով մենք տնակային ավանի բոլոր շահառու ուրեմն բնակիչների կարողանում ենք բնակարաններով ապահովել, բայց քանի որ ամրացման խնդիրը չլուծվեց, մենք այդ ժողովրդի մոտ սուտ դուրս եկանք։ Սա շատ ցավալի բան եմ ասում, որից 86 ընտանիքների մենք բնակարաններ հատկացրել ենք, եւս 8 բնակարան մենք այս տարի կհատկացնենք։ Արդա կազմակերպությունը արդեն իսկ տեղեկացրել է, որ գումարների հավաքագրումն եղել է եւ քաղաքապետարանի կողմից ներդրումներ կատարելու արդյունքում 8 բնակարան եւս մենք կարող ենք տալ մեր ազգագնացությանը։ Մենք պարտավոր ենք մեր կառավարությանը ներկայացնել մեր համայնքի բոլոր խնդիրները։ Նրանցից ինչքան ես չեմ էլ մտածում, որ բոլոր խնդիրները կարող են լուծել, բայց գոնե այդ խնդիրների 5-10%-ը տարեկան կարողանանք կատարել, որպիսի մի 20 տարի հետո Վանաձորն այլևս խնդիրներ չունենա։ Եթե մենք 5%-ով էլ կատարելով գնանք, կտեսնենք, որ իրոք 10-20 տարի հետո մեր խնդիրները լուծվում։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի քաղաքապետի կարգադրությամբ եւ աշխատանքների տարեկան պլանի համաձայն համատիրությունների եւ բնակարանային տնտեսության բաժնի ղեկավարը հանդիպումներ է ունեցել համատիրությունների ներկայացուցիչների հետ։ Քննարկված թեմաներն ու հանդիպումների մյուս մասամասները թողարկման հաջորդ տեսանյութում են։
Վանաձորի Տարոն, Փյունիկ, Հովսեփի կամուրջ, Էրեբունի և Շիրակ համատիրություններում հանդիպումներ տեղի ունեցան քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի ղեկավարի ու աշխատակիցների և համատիրությունների աշխատակիցների ու շենքերի բնակիչների հետ։ Հանդիպման ընթացքում վերանայվեցին անցյալ տարվա ընթացքում կատարած աշխատանքները, համատիրությունների մեծ մասում դրանք բավարար գնահատվեցին։ Քվեարկում էին համատիրությունների ներկայացուցիչներն ու բնակիչները։ Հաջորդիվ խոսվեց յուրաքանչյուր համատիրության բյուջետային պլանի և տարվա անելիքների մասին։ Կազմում է 15.782.100 դրամ, ըստ պլանային թվի, բայց ժողովուրդ ճակատագիրն է, որ այդքան չի համարվում։ Ընթացիկ գրոկման և պահպանման համար նախատեսված է 4.111.400 դրամ, աշխատավարձ գրասենյակային հիմնադրամ 7.470.800 դրամ, բազմաթիվ և չնախատեսված աշխատանքներ են կատարվելու բազմաթիվ շենքերում։ Հանդիպմանը ներկաբնակիչները բարձրացրին արդիական խնդիրներ։ Տարոն համատիրությունում օրինակ քննարկվեց փակ դռների, թափառող շների, շենքերի շքամուտքերում լուսավորության անցկացման հարցը։ Ընդհանրապես պետք է որակ ապահովենք, որ սպասարկման վարձավճարի ընդգամձումը, վճարումը լավ լինի և դրանից կապահովի կատարված աշխատանքները նույնպես։ Եվ ես առաջարկում եմ, եթե շենքեր կան, որ իրենք ապահովում են սպասարկման վարձավճարների վճարումը, իրենք գնան համատիրության ղեկավարությանը առաջարկեն, որ այս աշխատանքը այս դա ձեր իրավունքն է և պարոն Դարփյանը միանշանակ հիարքեք կընդունի ձեր առաջարկությունը։ Համատիրության ղեկավարի հավաստմամբ ամենահրատապ խնդիրներից են Ալուշտա թաղամասի 8 շենքերի հարթ տանիքների նորոգման, 4 շենքում ջրահեռացման խողովակների անցկացման և որոշ հարդարման աշխատանքների անհրաժեշտությունը։ Տարուն համատիրության ընդհանուր ժողովը հաստատեց 2016 թվականի բյուջեն, ասեմ, որ յուրաքանչյուր համատիրության համար, եթե սպասարկման վարձավճարը չի փոխվում, բյուջեն նույնն է, անցած տարվա նույն բյուջեն է լինում, և ժողովուրդն էլ նկատեցիք, որ խոստացավ և անդրադարձավ, որ սպասարկումները ավելի լավ կկատարի, և կատարված աշխատանքներ 2015 թվականի գնահատվեց բավարար։ Ազգաբնակության կողմից հարցեր բարձրացվեցին, տարաբնույթ հարցեր, և իհարկե այդ հարցերը, բարձրացված հարցերը կքննարկվի Վանաձորի քաղաքապետարանում նույնպես, և համապատասխան ընթացք կստանան և լուծումներ կստանան։ Մինչև փետրվարի 19-ը նախատեսվում է հանդիպումներ կազմակերպել նաև մնացյալ 18 համատիրությունների, ներկայացուցիչների ու բնակիչների հետ։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ 88-ի երկրաշարժի ու խորհրդային միության փլուզման հետևանքով վնկած, բայց այդպես էլ չբարձրացած արդյունաբերությունը Վանաձորում այլևս հեռանկարային չէ։ Ինչ ուղղությամբ է ընթանալու նախկին արդյունաբերական հսկան ապագայում, զարգացման հեռանկարներ ու կորցրածի ափսոսանք։ Արտադրական, գիտարտադրական միավորումներ, քիմիական արդյունաբերություն, թեթև, սննդարդյունաբերություն, մեքենաշինություն, տեքստիլ և այլն։ Արդյունաբերական երբեմնի հսկա Վանաձորում նախորդ տարի 80-ական թվականներին զարգացած էին գրեթե բոլոր ճյուղերը։ Արտադրանքն արտահանվում էր 40 երկիր։ Թողարկած ապրանքը բարձր որակի շնորհիվ մեծ պահանջարկ ուներ թե խորհրդային երկրներում և թե դրան սահմաններից դուրս։ Միջազգային ցուցահանդեսներից էլ հաստոցաշինության ու մեքենաշինության ոլորտի Վանաձորի առաջատարները մշտապես վերադառնում էին բազմակի մեդալներով, նշումել Օրոմարս պետարանի աշխատակազմի համայնքների եկամուտները համակարգող Պաշտոնյան։ 87 թվականին մարզում արտադրանքը կազմել է 1.1 միլիարդ ռուբլի, Վանաձոր քաղաքում 618 միլիարդ ռուբլի։ Այսինքն Վանաձորը թողարկել է մարզի արտադրանքի շուրջ 58%-ը։ Եվ կարևոր տեսակարգ շիր է ունեցել մարզի արտադրանքի մեջ։ Ավելին, Վանաձոր քաղաքը իր արտադրության ծավալով, ասենք արտադրական արտադրանքի ծավալով, հանրապետությունում եղել է երկրորդը, երկրորդ ցուցանիշն է ունեցել Երևան քաղաքից հետո։ Մենք այդ թվականներին նաև արտադրության ծավալով գերազանցել ենք նոր նախկին Լենինական քաղաքին։ Սպարման հիմնական շուկան ու պահանջարկ ստեղծող խորհրդային միության փլուզումը 88-ի երկրաշարժը 90-ականներին նաև Արցախյան պատերազմն ու շրջափակումն իրենց անջնջելի հետքը թողեցին քաղաքի արդյունաբերական գործունեության վրա։ Այնպես որ հետագայում իրականացրած վերականգնողական ծրագրերն ու ներդրումները միայն փոքր մասշտաբներով ու որոշակի ժամանակով խնդիրների սաստկությունը մեղմեցին։ Երկրաշարժից հետո արտադրական ձեռնարկությունները աշխատում էին 10-15% զորությամբ ու հասկանալի պատճառներով։ Այսօր, եթե վերցնենք մենք հիմա համեմատենք Վանաձորի արտադրանքը, Վանաձորում փաստորեն ու իր տեսարակաշարժով մարզում զգալիորեն, ինչպես նաև հանրապետությունը միջել է։
Այսօր Վանաձորում գործում է 44 ձեռնարկություն, ներառյալ փոքր ու միջին բիզնեսը։ Վերջիններս էլ ապահովում են քաղաքի ամբողջ արդյունաբերության 30%-ը։ Միջդեռ հաշվի առնելով դրան ճկունությունը, նախատեսվում է 50-60% արտադրողականություն։ 2015-ի 9 ամիսների արդյունքներով Վանաձորում արտադրվել է 3 միլիարդ 900 միլիոն դրամի արտադրանք, մարզի 80 միլիարդի դիմաց։ Վանաձորի արտադրանքը մարզի արտադրանքի ընդհանուր տեսակարգում կազմում է 4.4%, այսինքն տեսեք ինչքան ցածր է։ Այսօր իհարկե մենք գտնվում որ արդյունաբերությունը Վանաձորում զգալիորեն հետ է գնացել։ Վիճակը վատ է, հատկապես այն առումով, որ աշխատատեղի առումով իհարկե, այսօր աշխատատեղը Վանաձորում դժվար է, եթե անցյալ տարվա 14 թվականի արդյունքներով գործազրկությունը մարզում կազմում է 16.9%, քաղաքներում կազմում է շուրջ 25%։ Քաղաքի թեթև արդյունաբերական ձեռնարկությունները, դա Glorian, Bazum-ը, Sarton ֆիրմաները, որոնք միջալույթ երկրաշարժից հետո չեն դադարեցրել իրենց աշխատանքը, տարբեր քանակով մարդկանց թվով աշխատողների թվով աշխատել են, այսօր էլ այդ բնագավառում աշխատում է 1400 մարդ։ Ընդհանուր առմամբ Վանաձորում աշխատողների թիվը կազմում է մոտավորապես 2100 մարդ, 9 ամսվա արդյունքներով, որը նաև նախորդ տարվա նկատմամբ է որոշակիորեն նվազել, այսինքն տեսեք, եթե միջ երկրաշարժը աշխատում էր 30,000 մարդ Վանաձորում, փաստորեն հիմա համարյա 10%-ն է, ամենաշատ 10%-ն է, որ արտադրության ոլորտում աշխատում է։ Աշխատում են այսօր նաև ավտոգեն ՄԸ որոշակի ընդհատումներով, իհարկե աշխատում են Polymersos-ից գիպք ընկերությունները, որոնք ևս աշխատում են, Չինվան, այսինքն փոքր ձեռնարկություններ, որոնք աշխատում են սննդ արդյունաբերական, հատկապես փոքր բիզնեսի, մանր ու միջին այդ բիզնեսի ձեռնարկությունները։ Պետական քաղաքականությունն ուղղված է գյուղացուն սերմացուի ձեռքբերումից մինչև բանկերից վերցրած գյուղատնտեսական վարկի բեռի թեթևացում։ Արդյունքում ավելանում են ցանկատարածությունները, ստացվում է ավելի շատ հացահատիկ, մսամթերք ու կաթնամթերք, իսկ քաղաքացուն մնում է գործի դնել մեկ այլ արժեքավոր կապիտալ՝ ստեղծարար միտքը։ Տնտեսությունը կարող է զարգանալ միայն հավելյալ արժեք ստեղծելու միջոցով, իսկ այդ արժեքն այսօր մեր օրերում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կարելի է ստեղծել, նշում է Սևա Հովանիսյանը։ Թեթև ոլորտը այն ուղղությունն է, որ կարող է նաև մեր Վանաձոր քաղաքին հանի այդ ցաներ վիճակից։ Հաջորդ հեռանկարային ուղղությունը զբոսաշրջությունն է, սակայն այս ոլորտում մեծ քայլեր դեռևս չեն իրականացվում, հույս կա, սակայն միջոցներ ու պայմանագրեր չկան։ Մյուսը շինանյութերի արտադրությունն է ներքին սպառման համար, հաջորդը թեթև արդյունաբերության արտահանումը Եվրասիական տնտեսական միության երկրներում միջազգային շուկա։ Սա էլ իր հերթին կախված է աշխարհաքաղաքական ու տնտեսական զարգացումներից։ Հերմինե Յավերյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի հրապարակները նախապատմությունից մինչև անվանակոչություն ու մեր օրեր, որքանով են մեր համակաղաքացիները տեղյակ դրանց, իմացողների և իմանալ ցանկացողների համար։ Վանաձորում թատրոնի հանդեպ միշտ էլ հետաքրքրությունը եղել է։ Քաղաքում կա նաև թատերական հրապարակ, որը զբաղեցնում է Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի շենքի մերզական տարածքը։ Այնտեղ 1965 թվականին կանգնեցվեց անվանի դերասան Հովհաննես Աբելյանի արձանը, քանդակագործ Մարատ Մինասյան։ 2011 թվականին թատրոնի 80-ամյակի կապակցությամբ արձանը տեղափոխվեց թատրոնի շենքի գլխավոր մուտքի մոտ։ Հրապարակում է գտնվում նաև նախկին ՍՊԱ-ի կամ ռուսական մշակույթի տան շենքը, որի առջևում դեռևս 1922 թվականին տեղադրվել է Հոկտեմբերյան հեղափոխության առաջնորդ Լենինի աշխանում առաջին արձանը։ Արձանը հրապարակի վերակառուցման արդյունքում տեղափոխվեց Հայաստան կինոթատրոնի բակ, իսկ խորհրդային միության փլուզումից հետո ապամոնտաժվեց։ Իսկ ահա 2005 թվականին Միասնիկյան և Աբովյան փողոցների հատման վայրում քաղաքի հակահրդային ծառայության նախկին վարչական շենքի և դիտաշտարակի տեղում շահագործման հանձնվեց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցին, ճարտարապետ Ռուբեն Ազատյան, որը ժամանակից մերձակա փոքրիկ հրապարակ անվանակոչվեց Սրբոց թարգմանչաց։ 387 թվականին Սահակ Բարթևը, դառնալով կաթողիկոս, նպատակ է դնում երկիրն ազատագրել հունական և ասորական ազդեցությունից։ Այդ նպատակով նա շուրջն է համախմբում նույն գաղափարով հետաքրքրված մտավորականների, այդ թվում
Հայկում Մեսրոպ Մաշտոցին։ 405 թվականին վերջինիս կողմից հայկական տարերի գյուտից հետո նրանք սկսեցին հայերեն թարգմանել Աստվածաշունչը։ Հայ առաքելական եկեղեցին էլ ունի համանուն տոն՝ Սուրբ Թարգմանչած տոնը, Սրբոց Թարգմանչած Վարպետացն Մերոց, որը խորհրդանշում է հայոց գրերի գյուտը, Աստվածաշնչի հայերեն առաջին թարգմանությունը, թարգմանչած շարժումը ու հայ դպրության սկիզբը։ Եվս մեկ հրապարակ, որ այս անգամ գտնվում է Դիմաս թաղամասում։ Հրապարակը կրում է Խորհրդային Հայաստանի պետական կուսակցական ականավոր գործիչ Անտոն Քոչինյանի անունը։ Նա 1952-ից 66 թվականներին եղել է ՀԽՍՀ մինիստրների խորհրդի նախագահ, 66-ից 74 թվականներին ՀԿԿ Կենտկոմի առաջին քարտուղար։ Մեծ ներդրում է ունեցել Հայաստանի ժողովրդավարական տնտեսության զարգացման, հայ ինքնության ճանաչման, հայապահպանության գործում։ Հրապարակ անվանը կոչվել է Անտոն Քոչինյանի անվամբ նրա ծննդյան 90-ամյակի օրերին, իսկ 2005 թվականին այդտեղ կանգնեցվեց նաև հայ ժողովրդի մեծ երախտավորի Կիսանդրին, քանդակագործ Սարգիս Ղարիբյան։ Հրապարակը հատում են աղայային և ուսանողական փողոցները, այնտեղ է գտնվում նաև քաղաքի առաջին հանրախանութներից մեկը, նաև կենցաղի տունը։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Անցյալ տարեվերջին տեղի ունեցավ Վանաձորի երթուղին սպասարկող կազմակերպությունների մրցույթ, որի ժամանակ վերջիններս ուղևորափոխադրման համար առաջարկել էին 150 դրամ վճար սահմանել։ Քաղաքապետի խոստման համաձայն, սակայն երթուղային տաքսու վարձավճարը մնացել է 100 դրամ։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ համայնքի բնակիչների խնդիրների մասին։ Վանաձորի Լենինգրադյան տնակային ավանի բնակիչը տառապում է դիալեզով։ Տնակային պայմանների խոնավությունը վատ է անդրադառնում նրա առողջական առանցայինել ծանր վիճակի վրա։ Բնակարանի խնդիրը օրհասական հարց է։ Վանաձորի Լենինգրադյան ավանի տնակներից մեկում բնակվում է Աշոտ Նազարյանը, ով 10 տարի է հիվանդ է դիալեզով։ Վերջինիս չի թույլատրվում բնակվել խոնավայրում, սակայն նրա տնային պայմանները գտնվում են մեղմասած վատ վիճակում, տանիքից կաթում է, խոնավությունից հատակից որդեր են դուրս գալիս։ Մեր տնակն էլ հնարավոր չէ, քան տաքություն պահենք, որ իր բոշկեկի խնդիրները չբանեն էլի, մի քիչ թեթևանա։ Խոնավությունից ինքը պրիստուպը տալիս երկամն է, որ չի նորմալ գործում։ Աշոտ Նազարյանը ամեն երրորդ օր այցելում է բժշկական կենտրոն և բուժում ստանում, բայց ստացած բուժումը չի ծառայում իր նպատակին տնային վատ պայմանների պատճառով։ Սնային պտկարնից են շատ խոնավ են համար, է թղթերն է դաժե ունեն պահած, որ սնց հիվանդին վապշան թանապես չի թուլադրվում, ասել են վարձով գնացեք, բայց կվարձի գումարը չեմ ունեցել, որ մուծեմ։ Աշոտ Ղազարյանը և նրա կինը հոգնության կարիք ունեն։ Դուք դիտում էիք Վանաձորյան իրադարձությունների ամփոփումը հունվարի 23-ի դրությամբ։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։